Հաղորդման հովանավորն է Ջերմուկ գրուպը, որը ներկայացնում է Ջերմուկ գազավորված բնական հանքային ջուրը, բյուրեղ աղբյուրի բնական ջուրը և բում զովացուցիչ ըմպելիքները։ Էներգիատ լծում ես էտ բում բեստ, վերսը հաչել ինք ես էտ բում բեստ։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող, 21 TV եթերում նույն օրը նույն ժամին, երբ երգում են մեծերը, հեռուստանախագիծն է։ Մի նախագիծ, որի շուրջ համախմբել է 55-ից բարձր տարիքային խմբում գտնվող անձանց, ում վաղեմի երազանքն է եղել երգելը։ Եվ փառք Աստծո, որ այս նախագծի շնորհիվ նրանք ինքնաարտահայտվելու առիթ ունեցան։ Սիրելի բարեկամներ, շնորհակալություն հայտնենք մեր ամբողջ թիմին, որի ջանքերով կայանում է այս գեղեցիկ հաղորդաշարը և մասնավորապես մեր գլխավոր հովանավոր Ջերմուկ գրուպ ընկերությանը իր Ջերմուկ, Բյուրեղ և Բում բեստ ապրանքանիշերով, ինչպես նաև մեր մեջ շնորհակալությունը Աստաֆյան Հոլին նկարահանումներին աջակցելու համար։ Եվ իհարկե, այս պահին մեծ սիրով ներկայացնեմ մեր ժյուրիի պատվավոր կազմին, ում շնորհիվ ունենում ենք առիթ լսելու գեղեցիկ ու լավ կարծիքներ, կարևոր կարծիքներ և արհեստավարժ դիտարկումներ, որոնց շնորհիվ մեր մասնակիցները փուլից փուլ էլ ավելի զարգանում ու լավ երգում են։ Այս բոլորի հետ մեկտեղ մեր մեջ շնորհակալությունը նաև մեր ուսուցիչներին, ովքեր ջանք ու եռանդ չեն խնայում մեր մասնակիցների հետ աշխատելու, մշակելու և նրանց բեմին ավելի լավ պատրաստելու։ Մեր ժյուրիի նախագահն է արդեն 2 եթերաշրջան անփոփոխ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Գայանե Հովանիսյանը, ողջունենք։ Հայաստանի Հանրապետության ազգային նվագարանների պետական նվագախմբի մեներկչուհի, ակունք ազգագրական երգի պարի համույթի արտիստ Եվա Եգանյանը երգչուհի, երաժիշտ Ալիխանյան ստուդիոյի և Ալիխանյան պրոջեկտի հիմնադիր ղեկավար Արթուր Ալիխանյանը, Երևանի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի և արվեստի պետական քոլեջի տնորեն, միջազգային մրցույթ փառատոնների դափնեկիր երգիչ Վրեժ Կիրակոսյանը, բարև ձեզ։ Սիրելի բարեկամներ, կիսաեզրափակիչ փուլն է այսօր և մեր մասնակիցները մեծ հուզմունքով են պատրաստվել և խնդրում են, որպեսի էկրանից այն կողմ էլ ոգևորիչ ծափողություններով մեր լավ էներգիան ուղարկենք դեպի մեր մասնակիցները ու ցանկանք նրանց լավ ելույթներ։ Կիսաեզրափակիչ այս փուլը ձեզ համար կվարեմ ես, Արթուր Մնացականյանս, ձեզ բոլորիդ ասում ենք բարի վայելում և սկսում մեր գեղեցիկ ծրագիրը։ Այն կոմպոզիտորը, ում երգը այժմ կհնչի, իսկապես շատ ճանաչված և սիրված էր Սովետ Միության ժամանակվանից և նրա երգերը վաղուց արդեն թև են առել ու հասել մեր երկագնդի տարբեր ծագերը։ Ալեքսեյ Հեքիմյան, «Ես իմ սիրտը քեզ եմ տալիս», երգում է Գագիկ Մարկարյանը, դիմավորենք։ Let's go.
սերնես առաջին, լուսացնում է մութ գիշերը, պատուհանի դարաջին, մենան սերին ջերմ գուրգուրի, տեստե վերը չէ պեշրես, ես իմ սիրտը Շնորհակալություն Գագիկ Մարկարյան, Ալեքսեյ Հեքիմյան, ես իմ սիրտը քեզ եմ տալիս։ Ձեր սիրտը ում տվեցիք ես պահին։ Ցավոք սրտի ում որ պիտի տամ Չիկագոյից ինչ-ինչ։ Շնորհակալություն, գեղեցիկ կատարում էր, իսկապես շատ սրտառուճ կատարում էր։ Եկեք լսենք ժյուրին, տեսնենք ինչ կարծիք ունի ձեր կատարման մասին եւ այսպես խոսքը տանք հենց սկզբից վոկալից լավ հասկացող Վրեժ Կիրակոսյանին։ Խնդրեմ Վրեժ ջան։ Հարգելի Գագիկ, մենք շատ արդեն բավականին երկար այսպես ճանապարհ ենք անցնում եւ ես ուզում եմ ձեզ ու առհասարակ բոլոր մասնակիցներին այսօր շնորհավորել կիսաեզրափակչում գտնվելու համար։ Սա արդեն նախագծում հաջողություն է յուրաքանչյուր մասնակցի։ Պետք է ասեմ, որ անցած ստեղծագործությունը եւս ինձ շատ դուր եկավ եւ ձեր կատարումը եւ եթե հիշում եք դրա վերաբերյալ իմ կարծիքը, բայց այս անգամվա արդեն որպես եզրափակչում, քանի որ հաջորդիվ եզրափակիչն եմ ես սպասում, եզրափակչի համար ես ցավում եմ ձեզ, պետք է ասեմ, ոչ։ Շնորհակալություն, Եվա Եգանյան, խնդրեմ։ Ողջունում եմ բոլոր մասնակիցներին այսօր այս բեմում կանգնելու են լավագույն մասնակիցները։ Պարոն Գագիկ, ես ձեր կատարումները միշտ հավանել եմ եւ մինչ օրս ես միշտ ձեզ ասել եմ այո։ Բայց ցավոք սրտի համեմատության կարգով ես այսօր պիտի ասեմ ոչ, բայց համեմատության կարգով։ Շնորհակալություն Եվային, Արտուր Ալիխանյան։ Ժպիտով ուրախությամբ ես էլ եմ ասում ոչ, ինչ եմ ասում ոչ, որովհետեւ Եվան շատ դիպուկ բառ ասեց համեմատության կարգով, այո։ Այստեղ կան դեռ 11 մասնակից եւ մենք ունենք, ես անախորդ փուլերում միշտ շեշտում եմ սա, որ բոլոր մասնակիցներին պարզ լինի, մենք ունենք նախորդ փուլերից է գալիս այս ամեն ինչը, հա։ Չնայած որ այսօրվա ձեր կատարումն էլ ես չհավանեցի անկեղծ ասած, ես ասում եմ ոչ, շնորհակալություն մասնակցության համար։ Շնորհակալություն, իսկ հիմա խնդրեմ Տիկին նախագահ։ Ես Գագիկի մասին միշտ եղել եմ շատ լավ կարծիքի, շատ համեստ, շատ ազնիվ անձնավորություն, եւ դուք այսօր հասել եք կիսաեզրափակիչ։ Դա արդեն ասում է նրա մասին, որ ձեր բոլոր մնացած անցյալ ելույթները բավականին լավ ելույթներ են եղել։ Բայց Վրեժ Կիրակոսյանը շատ լավ բան ասաց, որ այսօր ընտրվելու են լավագույնները, այնպես որ ներեգություն եմ խնդրում։ Դուք արդեն 3 հատ ոչ ունեք, հիմա իմ այոն էական նշանակություն չունի, այնպես որ ձեզ մաղթում եմ հաջողություն, ամենալավ բաները։ Շնորհակալություն, իսկ 21 TV-ին միջև ձեզ խոսք տալ է, ձեզ նվիրում է շնորհակալագիր եւ կիսաեզրափակչում ելույթ ունեցող մասնակիցը արդեն հաղթող է, այս ծափահարությունները ձերն են, ինչպես նաև շնորհակալագին։ Բոլոր դեպքերում ես շնորհակալ եմ ձեզանից։ Սիրելի հեռուստադիտող, այժմ կհնչի Արևելքի մեծ սիրեր Գագ Հարություն Սայադյանի, այսինքն Սայաթ Նովայի, որ թարգմանաբար պահլավերենից նշանակում է երգի որսորդ, մի շատ չքնաղ ստեղծագործություն, որ թերևս բոլորիդ հայտնի է եւ կոչվում է Իսկ ու Ղիմեթն չիմ գիտի, իսկ Ղիմեթը արժեքն է։ Մեզ համար երգում է Սվետլանա Եղիազարյանը, դիմավորենք։ Thank you.
Սվետլանա Եղիազարյան, Սայաթ Նովա, իսկ ուղի մեթն չիմ գիտի, շնորակալություն գեղեցիկ կատարման համար, Սայաթ Նովա երկել իսկապես չապանիշ է, այդպես են ասում, ով կարողանում է Սայաթ Նովա երկել ինչպես պետք է, ուրեմնա ժողովրդահաշուղական արվեստում կայացած մեկն է, այդպես ասենք, և խոսքը տրամադրենք հիմա մեր ժուրին, տեսնենք ինչ կարծիք ունի, խնդրեմ, Եվա Եգանյան. Տիկին Սվետլանա, շնորհավորում եմ. Եթե անկեղծ ավելի լավ կատարում էի սպասում ձեզանից, մի քիչ էմոցիաները քիչ էր։ Այնուամենայնիվ, եթե թույլ կտաք, ես մի բան ասեմ, այսօրվա այն մասնակիցները, ովքեր պետք է լքեն մեր նախագիծը, արդեն կիսա եզրափակիչ փուլում, նրանք կարծում եմ արդեն հաղթողներ են։ Իհարկե, միանշանակ։ Տասնյակների հաղթող և այստեղ հասնող մարդը ինքը արդեն հաղթող է։ Մեր առջև դրված է խնդիր, որ 11-ից 5 հոգի պիտի լքի նախագիծը։ Տիկին Սվետլանայի պարագայում ես ասում եմ այո, թողիմ ընկերները որոշեն։ Եղավ, իսկ ընկերներից մեկը Արտուրն է Ալիխանյան, խնդրեմ։ Տիկին Սվետլանա, դուք առաջին օրից եղել եք իմ ֆավորիտների շարքում, ձեր բեմական կեցվածքը, ձեր ակուպուկապը, դուք երկեր եք երկել, որ մեզ վրա տպավորություն է թողել, այսինքն Եվան շատ ճիշտ ասեց, տեղ չհասավ, միալար, մի գծի վրա, էմոցիա չկար, զարգացում չկար, ես ցավոք հիմա ասում եմ ոչ, որովհետև էլի եմ գրկնում, ֆինալում պիտի լինին մաքսիմում, մաքսիմում։ Շնորհակալություն, մեկ այո և մեկ ոչ ունենք, լսենք Վրեժին Կիրակոսյան, խնդրեմ։ Այ, տեսեք, ձեզ համար այսօր իրապես ձեր ընտրած երգը շահեկան չէր, և դուք պետք է ավելի հեռու մտածեիք, նաև կարծում եմ և վստահ եմ, որ ուսուցիչը ձեզ խորհուրդ է տվել այս ստեղծագործությանը ռիսկային, այսինքն այսպես չգնալ, որովհետև դուք հիմա գտնվում եք այն կետին, որտեղ որ դուք պետք է ցույց տայիք ձեր ամենաուժեղ, այսինքն կատարումները, և կոպիտ ասած պետք է կրակեիք շատ ուժեղ, մեծ զենքերով։ Իսկ այսօր դուք դա ներողություն եմ խնդրում չարեցիք։ Ցավում եմ այսօրվա համար ձեզ համար, բայց ես պետք է ասեմ ոչ ձեզ։ Շնորհակալություն, ունենք երկու ոչ և մեկ այո, և հիմա պետք է լսենք ժուրի նախագահին, խնդրեմ։ Չգիտեմ, Սվետլանա, ես էլ եմ ձեզ միշտ հավանել, անկեղծ ասեմ, բայց այսօր ես, չգիտեմ էլի, ավելի շատ էի սպասում ձեզանից, երևի դուք ինձ հետ լիակատար կատարում չկար, որ ես շատ սպասում էի ձեզանից էլի։ Կներեք, հազար ներեղություն եմ խնդրում, բայց պետք է ասեմ ոչ։ Շնորհակալություն սիրելի Տիկին Սվետլանա և 21 TV-ի կողմից ձեզ այս գեղեցիկ շնորհակալագիրը որպես թանկ հուշ մեր նախագծից, և վստահ եմ, որ դուք մեզ կհիշեք միայն ժպտով և կդառնաք մեր հավատարիմ ակնում կնդիրը, այո, շնորհավորում եմ։ Ես իմ խորին շնորհակալություն եմ հայտնում ողջ անձնակազմին, ողջ անձնախմբին, ովքեր որ աշխատել են այս նախագծում, բոլորիդ մաղթում եմ կանաչ ճանապարհ։ Շնորհակալություն։ Նորից երգում մորմոքում է աստվածային Կոմիտասը, կախարդում է ու մոգում է աստվածային Կոմիտասը, ամենամեծ դունահատակ, ամենահայր, ամենահայ, գինու կարաս նուրիշներին մեզ հերիք է քո մի թասը։ Կոմիտաս վարդապետի մեկ թասի մեջ այսօր նրա մեզ նվիրած գոհարներից մեկն է, որ կոչվում է «Էս գիշեր, լուսնակ գիշեր», իսկ մեզ համար երգում է Ռաֆիկ Ռաֆայելյանը, դիմավորենք։ Sirat ziyaret
այգիշեր տար ծիր տարի, այ լե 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 Ռաֆիկ Ռաֆայելյան, Կոմիտաս, «Ես գիշեր, լուսնակ գիշեր», շնորհակալություն հոգեթով կատարման համար, շատ գեղեցիկ էր, և ընդհանրապես Կոմիտաս վարդապետի բոլոր երգերը, որոնք մեզ նվիրել է, գոհարներ են, վայելեցինք մենք էլ այնտեղ նստած, իսկ հիմա լսենք ժյուրին, տեսնենք ինչ կարծիք ունի, Վրեժ Կիրակոսյան, խնդրեմ. Ես բոլոր հաղորդումների ժամանակ ասել եմ, որ ձեր զգացողության, ձեր կատարումների համար ուղակի ուղիղ երկրպագուն եմ, գեղեցիկ է ամեն ինչ, այսօր մի փոքր որոշակի նվագակցության հետ մի փոքր, այսինքն անհարմարություն կար, բայց ելնելով ձեր երաժշտական վիճակից, ես այսօր պետք է ձեզ ասեմ այո. Շնորհակալություն, Եվա Եգանյան. Ռաֆիկ պապիկը գիտի, թե ինչքան շատ եմ հավանում իր բնությունը, որովհետև այս բոլոր փուլերի ժամանակ նրա բոլոր կատարումները եղել են ոչ թե շինց ու ուղղակի նոտաներ էր սովորել ու եկել էր լավ վոկալ ցույց տար, այլ ոչ, հոգուց եկող, հոգուց եկող. Իհարկե, որոշակի թերություններ եղան ռիթմի հետ կապված, բայց դա ինձ չի խանգարում, որ ես էլ ասեմ այո։ Երկու այոներ ունենք, լսենք Արտուրին Ալիխանյան, խնդրեմ։ Ես ասում եմ այո, իհարկե թերություններ այսօր կային, բայց ասում եմ այո։ Շնորհակալություն, երեք այո ունենք և լսենք մեր սիրելի Տիկին Գայանեին, խնդրեմ։ Որ ես այսօր ավելին էի ձեզանից սպասում, բայց դուք արդեն երեք հատ այո ունեք, այնպես որ շնորհավորում եմ, այո։ Չորս այո արդեն ունեք, ոչ թե երեքը, և ես էլ ձեզ շնորհավորում եմ, և ուրախ եմ ձեզ տեսնելու արդեն եզրափակիչ փուլում։ Սիրելի հեռուստադիտող, այժմ լսելու ենք Աշուխ Սայաթ-Նովայի բարդ ու պատասխանատու երգերից մեկը, որը իսկապես սքանչելիք է։ Մե խոսք ունիմ իլթիմազով անգաճարով աչկիլուս, սրտումս ինթի զարունիմ, քուտիսն բարով աչկիլուս, աշխարս աշխարով կշտացավ, իսկիզանից սով աչկիլուս, Սայաթ-Նովա, մե խոսք ունիմ իլթիմազով, երգում է Մանյա Ֆարաշյանը, դիմավորեն։
Անյա Ֆարաշյան, Սայաթ Նովա,
Մե խոսք ունիմ Իլթի Մազով։ Եկեք ծափահարենք նաև մեր տաղանդավոր դուդուկահարին Արթուր Ասլանյանին, շնորհակալություն գեղեցիկ նվագի համար, եւ Արեգ Արուստամյանին եւս շնորհակալություն մայեստրո։ Իսկ հիմա խոսքը տանք մեր ժյուրին եւ թերևս այս պահին ուզում եմ սկսել նախագահից։ Խնդրեմ, Գայանե Մեսրոպովնա, ինչ կարծիք ունեք դուք։ Ես միշտ հետևել եմ Մանյայի կատարումները, բոլոր կատարումներն եղել են հրաշալի։ Եվ այսօր դուք դա ապացուցեցիք։ Տիկին Մանյա, ապրեք, ուղակի ապրեք, այո։ Շնորհակալություն, առաջին այոն ունենք, արդեն կարող եք լավ ժպտալ։ Եվա Եգանյան։ Տիկին Մանյա, պրոֆեսիոնալ կատարում էր։ Ես շնորհավորում եմ, ավելացնելու ոչինչ չունեմ, նորից շնորհակալություն երկի ընտրության համար, շնորհակալություն նաև Արթուրին, Արթուր ջան։ Գիտեմ, մեծ աշխատանք է ստանում ժողովրդական երկ ներկայացնող մեր մասնակիցների հետ։ Շնորհավորում եմ մի խոսքով բոլորին, ես ասում եմ այո։ Խնդրեմ Արթուր ջան, խոսքդ եւ կարծիքդ։ Տիկին Մանյա, ձեր համեստությունը կերպարային, բայց նաեւ ձեր երկի անհամեստությունը շքեղություն է հաղորդում, ու դա շատ կարևոր փաստ է, որ դուք ոչինչ չեք ցույց տալի, դուք ձեր երկով ցույց եք տալի այդ շքեղությունը, ցույց եք տալիս, որ սա է երկը, ձեր խոսքը ձեր երկով եք ասում, այդ շատ կարևոր բան է, միանշանակ այո։ Լսենք Վրեժին Կիրակոսյան, խնդրեմ։ Շնորհակալություն ձեր այսօրվա գեղեցիկ ելույթի համար։ Ես պետք է ասեմ, որպես ժյուրի անդամ իրավունք չունեմ կարծես այդպիսի բան ասելու, բայց ոչ, պետք է ասեմ, դուք ֆավորիտ եք համարվում իհարկե ֆինալում, դուք ֆինալում եք միանշանակ ինձ համար, եւ կան ֆավորիտներ, եւ շնորհակալություն քեզ Արթուր, այսօրվա գեղեցիկ հրաշալի այս ստեղծագործությունը մեզ ներկայացնելու, մատուցելու, ինչպես նաև մեր հանրությանը մատուցելու համար։ Շնորհակալ եմ եւ ձեզ։ Իսկապես այսօր աշուղական երկի տոն մի տեսակ եղավ, այսպես հրաշալի հորդած աշուղների ստեղծագործություններն էլ այս կարգի, եւ շնորհակալ ենք նաև ձեզ։ Ես վստահ եմ, որ դեր արժևում էլի գեղեցիկ ստեղծագործություններ լսելու ենք։ Շնորհակ։ Խնդրեմ, մասնակիցը խոսք ունի, տրամադրենք։ Խնդրեմ։ Ես շատ հոգաչափ շնորհակալ եմ բոլորիցդ։ Շնորհակալություն, 4 այո ունի մեր մասնակիցը, ճանապարհենք, դուք եզրափակիչ փուլում եք։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտող, այժմ միանգամից անցում կատարենք դեպի համաշխարային հիթեր եւ լսենք I Will Survive գեղեցիկ երգը Gloria Gaynor-ի երգացանկից, որը մեզ կներկայացնի Կրակոտ Նվարդ Հովակիմյանը։ Դիմավորենք։ First, I was afraid. I was petrified. Keep thinking I could never live without you by my side. But then I spent so many nights thinking how you did me wrong, and I grew strong. And I learned how to get along. And so you're back from outer space. I just walked in to find you here with that sad look upon your face. I should have changed that stupid luck. I should have made you leave your key. If I'd not chosen seconds, you'd be back to bother me. Go now, go. Walk out the door. Just turn around now. I used to cry, but now I hold my head up high.
So I was so mad and I just feeling sorry for myself. I used to fight, but now I hold my head and I go. Now go, walk out the door, just turn around now, 'cause you're not welcome anymore. Well, you're the one who tried to break me goodbye. You think I crumble? You think I lay down? I will survive. Oh no, no tie. I will survive. Oh, as long as I know how to love, I know I'll stay alive. I've got all my love to live, and I've got all my love to give. I survive. I will survive. I will survive. Շնորհակալություն Նվարդ Հովակիմյան. Միջազգային հիթ I will survive. Ինչ որ բաներ ուզում եք արդեն ոնց որ բեմում կոտրեիք եւ երկի էներգետիկ դաշտին բնորոշ էր այդպես, դուք դեռևս հələ երկի մեջ եք։ Տիկին Նվարդը դեռ դուրս չի եկել այդ էներգետիկ դաշտից, դեռ այնտեղ եկեք մի հատ էլ ծափանենք մեր Տիկին Նվարդին։ Շնորհակալություն լավ կատարման համար, այդ տեսեք նվագախումբը եւս։ Միշտ Տիկին Նվարդի մասին ինչ որ բան ասել, ես ուզում եմ որպեսի Ալիխանյան բենդին էս պահին ծափահարենք ղեկավարությամբ Արեգ Արուստամյանի, շնորհակալություն մեր վարպետներին արհեստավարժ նվագակցության համար եւ այս ամբողջ երկու եթերաշրջան մեզ հետ լինելու համար։ Իսկ մենք շարունակենք այս պահին, ես ուզում եմ որպեսի խոսքը փոխանցենք ձեր լավ ընկերում հետ, դուք նաեւ նախկինում առիթեք ունեցել ելույթ ունենալու Վրեժ Կիրակոսյանին, տեսնենք ինչ կարծիք ունի, խնդրեմ։ Շատ լավն էր, ամեն ինչ, շատ լավ էներգիա էր գալիս։ Ես Նվարդ ավելի ագրեսիա էի ուզում։ Ես կուզենայի, որ հա, այսպես աճեր, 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 որտեվ սա ի վերջո կատարում է, որը որ բեմադրություն է եւ ագրեսիա էր պետք, էլի։ Եվ կարծում եմ, որ հերոստատի դողն էլ է այժմ դա այդ նույն կարիքը դրակ պակասը զգում։ Սևականի ոգի կա, չէ՞։ Բայց այո, իհարկե, այդ պետք էր եւ պետք ասենց ամեն ինչ տանեիք, էլի, բայց լավն էր, էլի լավն էր։ Նվարդ, ես քեզ ասում եմ, այո։ Շնորհակալություն Վրեժ ջան, եւ խնդրեմ Եվա։ Սրանից էլ ավել ագրեսիա, Վրեժ։ Տիկին Նվարդ, սկզբի հատվածը շատ գեղեցիկ էր։ Երբ որ ռիթմը մտավ, արդեն խուճապը սկսվեց։ Եվ խոսքերի մեջ, եւ այնտեղ, որտեղ պետք չէր, դուք երգեցիք ու չէիք հանձնվում, ինչե վերջ երգում էիք։ Իբրև այդպես էլ պիտի լիներ։ Ամեն դեպքում ձեր տեմբրը սիրուն է, ձեր ընտրած երգերը ճաշակով երգեր են, միշտ նորովի եք ներկայանում, ես ասում եմ այո։ Շնորհակալություն, եւ Եվայի խոսքը ես շարունակեմ, ես պայն, եթե թույլ կտաք հարգելի ժյուրի անդամներ, ես էլ ուզում եմ իմ կողմից շնորհակալություն հայտնել եւ լավ խոսքեր ասել մեր մյուս վոկալիստին Դավիթին, ով պարապում է նաեւ Տիկին Նվարդի հետ, այս գեղեցիկ ու լավ երգերը նրա շնորհիվ են նաեւ ընտրվում եւ պարապում են եւ իսկապես շատ բարդ աշխատանք է, նման երգերը պարապելու համար հատուկ հմտություններ պետք է ունենա վոկալիստը։ Շնորհակալություն Դավիթ ջան, եւ խնդրեմ Արտուր ջան, քո խոսքը Ալիխանյան Արտուրին լսենք։ Ես կուզեմ այս ելույթից հետո այն ովքեր որ գիտեն այս երգը նստեն եւ ազգանունդ Նվարդ Հովակիմյանի տեքստով լսեն, որտեղ շատ լավն էր բառերը քո գրած, շատ հուզված եմ։ Լրիվ նոր բառեր էր, շատ նոր մոտեցում էր այս երգին։ Չգիտեմ ինչի մասին էր երգում, բայց շատ լավ։ Անգլալեզու աշուղ ունենք։ Շատ լավն էր բառերը, իրոք կարելի է այս մեր նոր ծերունդին տալ այս բառերով երգեն, որտեղ ինքը, բան, շեղումներ եղավ, սխալներ կային, բայց քո կերպարը, բան, այ հիմա օրինակ տենց երկար, բան շորես, չէ՞ Հակե Նվարդ ջան, բայց դենց ագրեսիվ էս կանգնած բեմի վրա։ Ես ասում եմ այո։ Շնորհակալություն, 3 այո ունենք եւ հիմա ծիծաղախին Գայանե Հովանեսյանին դաս։ Ես չեմ ուզում խոսել Նվարդի ագրեսիայի մասին։ Որը շատ ծսվեց։ Ես մենակ ասում եմ Նվարդ, բրավո քեզ, որ կարողացար սկզբից մինչև վերջ այդ ինչ բարերը էր, այդը тоже надо уметь. Молодец, апрес. Լուրջ եմ ասում։ Գնացիր մինչև վերջ, գնացիր մինչև վերջ։ Եվ վերջի խոսքս ուզում եմ ասեմ, որ սա քոննա։
շարունակի այդպես։ Եղավ, իրոք շարունակի, որտեղ Սայաքոնը, մնացածը պետք չի, Սայաքոնը, այո։ Շնորհակալություն, 4 այո ունեք, շնորհավորում եմ, դուք արդեն եզրափակիչ փուլ եք անցում, կարծում եմ արդեն պետք է գոտին ավելի ամուր ձգել, որովհետև դժվար է լինելու պայքարը վերջին փուլում։ Սիրելի հեռուստադիտող, այս պահին հնչելու է Շիրակի ամենանշանավոր ու երևելի մեր ժողովրդի կողմից շատ սիրված աշուխ Գրիգոր Տալյանի ստեղծագործություններից մեկը, ով ինքը աշուխ Շերամն է։ Եվ ի գիտություն ասեմ, որ Շերամին այդ անունը տվել է բանաստեղծ Հովհաննես Հովհաննեսյանը, նրա երգերը համեմատելով Մետաքսահյուս Շերամին և ասելով, որ քո երգերը իսկապես Մետաքսի պես գեղեցիկ ու սքանչելի են։ Աշուխ Շերամ, Օլոր Մոլոր, երգում է Սերյոժա Դանիելյանը, դիմավորենք։ Շնորհակալություն Սերյոժա Դանիելյան, Աշուխ Շերամ, Օլոր Մոլոր, շնորհակալություն գեղեցիկ կատարման համար, արծաթազրինք ձայնով Սերյոժայի մասին, հիմա կիմանանք մեր ժուրից, խնդրեմ Գայանե Հովհաննեսյան։ Լավ կատարում էր, զնգուն ձայն ունեք, ուղղակի գիտեք ինչ կուզենայի, որ մի քիչ ավելի հոգի դնեիք էլի, յուրաքանչյուր երգի մեջ, կոնկրետ այս երգի համար չեմ ասում, մի քիչ հոգի էլի, հոգով երգեք, զգացեք, հասկացեք ինչի մասին եք երգում։ Թե չէ ձայնային տվյալների համար ոչինչ ասել չեմ կարող, լավ կատարում էր, միայն դա կուզենայի, որ մի քիչ, ինչ ասեմ էլի, որ մենք էլ այսինքն նստենք ու զգանք այդ ամեն ինչը։ Ես ասում եմ այո։ Շնորհակալություն, Եվա Եգանյան։ Ես շնորհավորում եմ, պինդ կատարում էր, հստակ կատարում էր, ստաբիլ կատարում էր, մաքուր կատարում էր, ռիթմի հետ քնթիր չունեինք, ամեն բան լավ էր, միայն
դինամիկան կուզենայի շարժուն լիներ, կուզենայի ավելի շատ հոգով կատարեիք, բայց ամեն դեպքում ես ասում եմ այո։ Շնորհակալություն, երկու այո ունենք, Արտուր Ալիխանյան, խնդրեմ։ Ինչ-որ ասեցին, դա իդեալական է, չկա այդ ֆորտեները, պիանոները, չկա այդ զգացողությունը, չկա, նապորով շատ ձայն, հա, շատ, մաքուր, առանց ինտոնացիոն խնդիրների, առանց, սա ասեցին, չկրկնեմ, ես ասում եմ այո։ Շնորհակալություն, երեք այո ունենք, լսենք Վրեժին, խնդրեմ։ Ինձ համար մի հետաքրքիր հայտնագործություն է, այո, ինձ համար, որ Աստված շրայլ է գտնվում և ձեր ձայնը իրապես շրայլ է ձեր հանդեպ և պահպանել է այս տարիքում։ Եվ ես դա գնահատում եմ, ուղղակի ձեզ ասում եմ, որ փայլուն էր ձեր կատարումը, սիրում եմ այս ստեղծագործությունը և հրաշալի էր, ձեզ ասում եմ այո։ Շնորհակալություն, 4 այո ունեք, շնորհավորում եմ, դուք եզրափակիչ փուլում եք, ճանապարհենք մեր մասնակցին։ Սիրելի հեռուստադիտող, հաջորդ կատարումը, հաջորդ ստեղծագործությունը պատկանում է Ռոբերտ Ամիրխանյանի գրչին և երգը կոչվում է «Ուր եք տղաներ»: մեզ համար երգում է Նելի Ալթունյանը, դիմավորենք։ Se del canto.
Նելի Ալթունյան, Ռոբերտ Ամիրխանյան, Ուրեք Տղաներ, շնորհակալություն գեղեցիկ կատարման համար, հրաշալի խոսքեր ունի այս երգը, տեքստային հրաշալի ձևավորում է եւ իսկապես նստած եսել վայելում էի ձեր կատարումը, շնորհակալություն գեղեցիկ կատարման համար, շնորհակալություն հայտնենք նաեւ սիրելի հեռուստադիտող մեր լավ նվագախմբին, շնորհակալություն վարպետներին լավ նվագակցության համար, իսկապես շատ հաճելի է, եւ հիմա խոսքը տանք մեր ժյուրին, տեսնենք ինչ կարծիք ունի, սկսենք Եվայից, խնդրեմ Եվա ջան։ Սկզբում ինձ թվաց, որ տոնայնությունը ցածր է ձեզ համար։ Այս երգի էմոցիան մինչև վերջ տեղ չհասավ, կարծում եմ, որ սխալ երգի ինտրուցիոն էր, որովհետև ցածի ռեգիստրում ձեր ձայնը ներքևի ռեգիստրում է եւ կրպոտ, պինդ, հետաքրքիր տեմբր ունեք դուք։ Այս երգը ըստիս, այդ երգի էմոցիաները չհասավ մինչև վերջ։ Կարծում եմ ձեր համար էլ էր սա ցածր, անկախ դրանից, որ դուք ձեր դիապազոնը ցածի ռեգիստրում է, միևնույն է, երգի տոնայնությունը գոնե 1-1.5 տոն կարող էր ավելի բարձր լինել, եթե ոչ 2։ Թույլ կտաք հետաքրքիր մի բան էլ ես ասեմ իմ մասնագիտական դիտարկումը, այն ինչ որ դուք ասեք, ինձ էլ այդպես թվաց, երբ որ լսում էի, որ ցածր է իր համար տոնայնությունը, ես չգիտեմ, միգուցե 1 տոն եւ ավել է իր համար անհամապատասխան կլիներ, բայց ես մի բան գիտեմ, որ կես տոնը երբեմն փոխում է շատ գեղեցիկ տեմպր է ստացում, կես տոն միգուցե հնարավոր կլիներ։ Համենայն դեպս ես շնորհավորում եմ ձեզ, Տիկին Նելի, դուք հասել եք արդեն կիսաեզրափակիչ փուլ ու բոլորն են հաղթած։ Ինձ համար այս բեմում գալա համերգների փուլում կանգնած բոլոր մասնակիցները հաղթողներ են։ Ցավոք սրտի այսօր պիտի ասեմ ոչ։ Շնորհակալություն, լսենք Վրեժին։ Այս ստեղծագործությունը ամենաբարդագույն ստեղծագործություններից մեկն է Ռոբերտ Ամիրխանյանի «Մայեստրոյի» եւ այս ստեղծագործությունը նույն ձևով չեն կատարում։ Դուք բոլոր հատվածներում ստեղծագործության նույն ձևով էիք կատարում։ Այսինքն անընդհատ նույն բանն էր, անընդհատ պատթվում էր եւ էմոցիոնալ առումով, եւ կատարողական առումով, այսինքն բոլոր առումներով։ Այսօրվա համար ես ձեզ այս ստեղծագործության համար պետք է ասեմ, որ շահեկան չէր ձեզ համար, ես ձեզ պետք է ասեմ ոչ։ Շնորհակալություն, խոսքը փոխանցենք Արտուրին Ալիխանյան, խնդրեմ Արտուր։ Ուզում եմ ասեմ Վրեժ, Եվա եւ իմ բոլոր ընկերներ, քանի որ ես անձամբ ներկա եմ եղել տոնայնության ընտրության հետ կապված, Նելին ունի մի խնդիր իր ձայնը այսքանը։ Ու ինքը ներքևը չունի, վերևը չունի, միջին ռեգիստրումա, բայց չգիտեմ, երևի իրոք հիվանդությունն է, որովհետև սենս չի եղել փորձերի ժամանակ։ Ու կես-կես տոն փորձելով, կես-կես տոն, դաժե մայստրուն ասաց, «Էրիկա, էլի տոն քթեք մի հատ», չղայնացեցինք մայստրոյին, բայց կես-կես տոն բոլորը փորձել ենք, թե վերև, թե ներքև։ Չգիտեմ ինչի է, փորձի ժամանակ շատ սիրուն ա եղել, այսօր կար բավականին թերություններ, ուղղակի իմ սիրած երգչուհիներից մեկի կատարումն է սա եւ կոմպոզիտորներից մեկի։ Ես ասում եմ, այո, հաշվի առնելով այն փաստը, որ ես ներկա եմ եղել ամբողջ process-ին։ Շնորհակալություն եւ խնդրեմ Տիկին Գայանը։ Իհարկե, երգել այսպիսի երգ շատ մեծ պատասխանատվություն է, այսինքն դու մեծ համարձակություն ես վերցրել քո վրա կատարել այս երգը։ Բայց ուզում եմ ասեմ, որ ես համամիտ եմ Արտուր Ալիխանյանի հետ, որ ոչ մի ինտոնացիոն էսպեսի փոփոխումներ չկար, ինչ որ էսպես ասեմ, «Վայ, այնքան վատ էր», ոչ, իհարկե ոչ։ Դու երգեցիր, կարելի է ասել, որ մի քիչ գուցե եւ քո ձևով ուզեցիր երգել, բայց քանի որ դու ձայնի հիմա խնդիրներ ունես, մենք դա ենք հաշվի առնում, ինձ բավականին դուր եկավ քո կատարումը։ Ես ասում եմ այո։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտող, ունենք 2 այո եւ 2 ոչ, եւ վերջին խոսքը դարձյալ նախագահինն է, խնդրեմ Տիկին Գայանը, ձեր որոշումը։ Ժյուրին Բարդ Կացության մեջը։
մենք այսպես խոսեցինք, որոշեցինք, որ այո։ Շնորհակալություն, որ հնարավորություն տվեցիք մեր մասնակցին, շնորհակալություն ձեզ, էլ ավելի լավ պատրաստվեք, եզրափակիչ փուլում շատ դժվար է լինելու։ Սիրելի հեռուստադիտող, այժմ կհնչի մի շատ գեղեցիկ ստեղծագործություն, որ մեր ժողովուրդը իսկապես սիրում է, երգում է, նամանավանդ իրենց բալիկներին քնեցնելիս, «Արի իմ սոխակը» միշտ հնչում է, երգում է Սերյոժա Գարգրցյանը։ Շնորհակալություն, Սերյոժա Գարգրցյան, «Արի իմ սոխակ»։ Շնորհակալություն Արեք ջան գեղեցիկ նվագակցության համար, այնպես ես նվագում, ես էլ եմ ուզում մի տուն երգեմ։ Եվ հիմա լսենք ժուրին, շնորհակալություն գեղեցիկ կատարման համար, իսկապես ձեր մետաղյա ձայնը հնչում էր մեր սրահում։ Եվ ես ուզում եմ սիրով խոսքը տրամադրել մեր ժյուրիի անդամներից ամենաբարյացակամ, ամենալավ տրամադրությամբ, ամենագեղեցիկ մագդիրներով խոսող Արտուր Ալիխանյանին, խնդրեմ։ Մի բացառիկ մեր մոտ եղել առաջի եթերաշրջանում ենք մենք ունեցել այս ամեն ինչը, և Տիգին Գահանեն հիմա ավելի մանրակրկիտ կասի։ Խնդրեմ։ Գիտեք, մեզ մոտ առաջի եթերաշրջանում եղել է այսպիսի մի բան, որ մենք տվել ենք ուրեմն ստատուս, այսինքն դա կոչվում է, որ ֆինալին, մյուս նկարահանման ժամանակ, մենք ձեզ հրավիրել ենք որպես հյուր, որ դուք մի հատ գեղեցիկ երգով ելույթ ունենաք։ Ինչպես եք նայում դրան։ Ոնց կցանկանաք։ Մենք այդպիսի ցանկություն ունենք ձեզ տեսնելու ֆինալում որպես հյուր։
Շնորհակալություն։ Ձեզ էլ ենք շնորհակալ։ Եվ այսպես շնորհավորում ենք ձեզ, դուք ունեցաք հնարավորություն եզրափակիչ փուլում ներկայացնելու ձեր գեղեցիկ երգը։ Շնորհակալություն հայտնենք մեր մասնակցին եւ ճանապարհենք։ Ալեքսեյ Հեքիմյան, Անուշիկ իմ քույրիկ երգը նվիրվում է բոլոր քույրիկներին, իսկ մեզ համար երգում է ժյուրիի որոշմամբ նախագիծ վերադարձած Ռուզաննա Ղազարյանը, դիմավորենք։ Շնորհակալություն Ռուզաննա Ղազարյան, Ալեքսեյ Հեքիմյան, Անուշիկ իմ քույրիկ, շնորհակալություն գեղեցիկ կատարման համար, ձեր մեղմիկ դուդուկի պես քաղցրահունչ ձայնով երգեցիք այս երգը, եկեք ժյուրին լսենք, Վրեժ Կիրակոսյան, խնդրեմ։ Ողջունում ենք ձեզ կիսաեզրափակչում եւ շնորհակալություն ձեր փոխարեն նաեւ հեռուստադիտողին, որ ձեզ վերադարձրել է։ Կարճ կխոսեմ կատարման հետ կապված, ինձ ոչինչ չտվեց, ես սիրում եմ իմ քույրիկին եւ մենք բոլորը սիրում ենք մեր քույրիկներին, ուզում ենք որ առողջ լինեն, իրանց սրտերը միշտ մեր համար, մենք էլ իրենց համար բաբախեն ու սիրենք իրանց։ Շնորհակալություն այսօրվա կատարման համար, ներողություն եմ խնդրում, բայց ես ոչ պետք է ասեմ։ Խնդրեմ Արտուր ջան։ Ճիշտն ասած շատ եմ ես այս երգը սիրում, իմ մեջ ինքը դրել է, թողել է եւ տվել է եւ միշտ համեմատել եմ, չգիտեմ ինչի, տղակը երգի թե աղջիկ երգի, միշտ տպավորված է եղել Վալյա Սամվելյանի ձայնը,
այդ իր կատարումը, չգիտեմ ինչի է, այտենց եղել երեի փոքր ժամանակ եմ լսել, ոչ մի բան չկար այս երգից, բաբշե ոչ մի բան չկար, ոչ մի բան չտվեց այս երգը, ոչ մի բան չասեց այս երգը, չեմ ասում ռիթմից դուրս եւ կոնստրուկցիայով սխալ բայերը, միանշանակ ոչ, կներեք իհարկե, հանգեց կարծիքիս եմ։ Եվ Եվա Եգանյան, խնդրեմ։ Ես մի բան եմ ուզում ձեզ ասել, եթե օրինակ դուք անցնեք ֆինալ, դուք էլ չեք կարող երրորդ եթերաշրջանին մասնակցել, բայց այս փուլում շատ քիչ եղան ձեր կատարումները, ընդամենը երկու կատարում գալահամերգների փուլում, որովհետև հեռուստադիտողներ ձեզ հետ բերել, և երկու կատարում էլ նախընտրական փուլում, իսկ մնացած մասնակիցները շատ-շատ փուլեր են անցել, մի քանի անգամ ավել ձեզանից, ես շատ կուզենայի, որ ձեզ տեսնեի, կուզենայի ձեզ տեսնել երրորդ եթերաշրջանում, եւ եթե դուք ֆինալում հայտնվեք, դուք ուղղակի չեք կարող երրորդին մասնակցել, որովհետև նախագծի կանոններն են այդպիսին։ Եթե դուք չանցնեք, ես ուզում եմ այ հարցս ձեզ ուղղել, կգա՞ք մասնակցելու երրորդ եթերաշրջանին։ Չեմ կարող ասեմ։ Բայց ի՞նչ եք մտածում։ Մի գուցե։ Ձեզ հետ աշխատելը շատ հետաքրքիր կլինի։ Ես կուզեմ, սիրում եմ, կուզեմ, որ ձեզ հետ… Այո, ես մենք էլ շատ կուզենանք։ Մի գուցե ավելի բարի ժյուրի կլինի, մեր փոխարեն մենք չենք կարող ասել, մենք կլինենք թե ոչ, բայց… Ես չեմ նեղանում ձեզանի, դուք շատ ճիշտ եք, ես ձեզ բոլորիդ ես իրում։ Փոխադարձ եմ, ենք էլ ձեզ։ Եսեք ինչ լավ մասնակիցներ ունենք, Եվա ջան, որոշումը չասացիր։ Թող տիկին Գայանեն ասի, հա։ Իմ ու իր, այո, իմ եւ իր փոխարեն ինքը կասի։ Եվայի եւ տիկին Գայանեն, կխոսի եւ իր անունից եւ Եվայի, խնդրեմ։ Չէ, սա առաջին անգամ է այս։ Ռուզանա ջան, շատ լարված էիր, ահավոր ձևի լարված էիր, այն աստիճանի, որ էլ չշարունակեմ, հա։ Այսպեսի մի հատ միտք ծակեց, որ մենք օրինակ ուզում ենք ֆինալին հրավիրել մի երկու հոգու մեր մասնակիցներից, որ իրանք որպես հյուր ելույթ ունենան, եւ ես կարծում եմ, որ դու էլ արժանի կլինես ներկայանալ որպես հյուր, բայց Ռուզաննա ջան, պետք է շատ լավ պատրաստվես, որ ասում են իմ խոսքը գետնով չտաս։ Եղավ Ռուզաննա, պայմանավորվեցինք։ Եվ այսպես ժյուրի որոշմամբ դուք փաստորեն մեր նախագծում այս եթերաշրջանում ավարտում եք ձեր ելույթները, բայց ձեզ սպասում են մյուս եթերաշրջանում, փաստորեն Եվայից իմացանք, որ երրորդ եթերաշրջան է լինում։ Իդեպ այս առիթով ասեմ, որ հարգելի հեռուստադիտողներ, դուք եւ TV-ի եք զանգահարում, եւ ժյուրի անդամներին, եւ ինձ անձնապես գրում եք, միշտ ուզում եք ինչ-որ կոորդինատներ իմանալ, հետևեք 21 TV-ին եւ անպայման երրորդ եթերաշրջանի մասին գովազդը կտեսնեք, եթե լինելու է, անպայման պատտվելու է, իսկ մենք ձեզ նվիրում ենք 21 TV-ի շնորհակալագիրը եւ իհարկե ձեզ ճանապարհում նորից դիմավորելու ակնկալիքով։ Սյունյաց աշխարի մեծ սիրեր գակը իր գրչին հանձնած բոլոր երգերով սքանչացնում է մեզ։ Աշոտ Դադալյանը, ով ժողովրդական արտիստի կոչում ունի եւ գրողների միության անդամ էր, մեծ հաջողությամբ իր խմբով էլ շրջագայում ու տարածում էր իր երգերը։ Թերևս ամենասիրված եւ ամենաշատ կատարված աշուղը դա աշուղ Աշոտն է, ում գրչին պատկանող երգերը իսկապես սքանչելիքներ են։ Այդ գոհարներից մեկը այսօր մեր նախագծի սիրված ըստ մեկնաբանումների մասնակիցներից մեկը բերել է ձեզ նվիրելու, երկը կոչվում է «Ծով աստղիկս», երգում է Քնարիկ Սարգսյանը, դիմավորենք։ Աչքերիս մի
Yes, so I came
ծուն յետարի է ես անտարեմ արանց եղնի իմ վեհություն յետարի է իմ վեհություն Yetari Եվ այսպես Քնարիկ Սարգսյան, Աշուղաշոտ, Ծովաստղիկս, շնորհակալություն գեղեցիկ կատարում էր, ես էլ վայելում էի, հրաշալի երգեցիկ և ըստ մեկնաբանումների մեր YouTube-յան ալիքի, դեպ մեր YouTube-յան ալիքը հիմա կհայտնվի էկրանի ներքևում, կարող եք բաժանորդագրվել և հետևել 21 TV, այս և մյուս բոլոր գեղեցիկ մեր հաղորդաշարերին, այնտեղ մեկնաբանություններում ձեզ շատ հավանում է մեր ունկնդիրը և իսկապես հրաշալի երգեցիկ, եկեք լսենք ժուրին, տեսնենք նրանք ինչ կարծիք ունեն, Եվա Եգանյան, խնդրեմ, կարծում եմ Եվա ջան, այս երգը երբևէ երգած կլինես։ Շնորհակալություն առաջին այոն ունենք, խնդրեմ Արթուր Ալիխանյան։ Ես ասում եմ Շնորհակալություն, Վրեժ Կիրակոսյան։ Ձեզ հայերեն եմ ուսումնասիրում և իմ ոճերը ակնհայտեցին, ցինան ձեր երաժշտական աշխարհը և ուզում եմ որ ոճերը Շնորհակալություն և խնդրեմ Տիկին Գայանը։ Եվ այսպես շնորհավորում ենք ձեզ, դուք եզրափակիչ փուլում եք, կհանդիպենք այնտեղ։ Սիրելի հեռուստադիտող, մի առիթով վարպետը Ավետիք Իսահակյանը ասել է, ես իմ ողջ բանաստեղծական քնարը կտայի միայն ստորագրեի Աշուղ Ջիվանու ձախորդ օրերը ձմռան նման կուգան ու կերթան ստեղծագործության ներքո։ Իսկ այդ ստեղծագործությունը այսօր, երբ երգում են մեծերը նախագծի շրջանակներում, մեզ կներկայացնի Նաիրա Հովանիսյանը։ Դիմավորենք։ Չեն մնա ես
Շնորհակալություն, շնորհակալություն հայտնենք մեր երաժիշտներին եւս գեղեցիկ նվագակցության համար, Աշուղ Ջիվանի «Ձախորդ օրերը ձմռան նման կուգանուկերթան», շնորհակալություն, լսենք ժուրին, տեսնենք ինչ կարծիք ունի Վրեժը Կիրակոսյան։ Սիրելի Նաիրա, ինձ համար շատ կարևոր է նախորդ կատարման ժամանակ եւս ասեցի, որ պետք է գնաք առաջ շարժվեք։ Ստեղծագործության ընտրության հետ կապված պետք է ասեմ, որ շատ բարդագույն ստեղծագործություն էի ընտրել, որը որ ունի իր պրինցիպները, իր սկզբունքները կատարման հետ կապված։ Եվ կասեմ հետևյալը, սկիզբը ծանր է շատ, ռիթմիկ առումով, թե կատարողական առումով, ամեն ինչով։ Այնուհետև նաև հոգի չկար, շատ սառն էր այդ ամեն ինչը, ինչ որ ներկայացվում էր։ Եվ այս ստեղծագործությունը իրենից պարտադիր կրում է շատ կարևոր էլեմենտ, պետք է դրամատիզմ լինի, չկար նաև դա, չներկայացվեց, տեղ չհասավ այդ պատճառով։ Միգուցե ես սովոր եմ եւ մենք բոլորը սովոր ենք, որ ավելի շատ տղամարդիկ են կատարում այս ստեղծագործությունը եւ այլ հոգեվիճակ է, բայց մի քիչ համաձայն չեմ, որովհետեւ ունի իր սկզբունքները այս ստեղծագործությունը։ Այնուամենայնիվ մեղմ էր եւ տեղ հասնող չէր։ Ես ձեզ իհարկե հիմա կասեմ այո, բայց սպասում եմ ձեզանից
արդեն եզրափակչում ամենալավագույն ձեր ելույթին։ Հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալություն, Եվա Եգանյան։ Տիկին Նայրաջան, դուք այնքան լուսավոր, դրական կերպար եք, որ այսօր այդ լույսն ու դրականը կարծես փակված լիներ, դուք փակել էիք ու չէր հասնում, դեռ չէր հասնում դա։ Ես ձեզ հիշում եմ առաջին փուլից, առաջին փուլում, եթե չեմ սխալվում, հենց այս երգն եք չէ ներկայացրել։ Տեսեք ինչքան եք տպավորվել իմ մեջ, որ այսքան ամիսներ են անցել, բայց ես ձեզ հիշում եմ։ Եվ երբ դուք առաջին հնչյունները երգեցիք, ես իմ մեջ մտածեցի, որ այս տիկինը ֆինալում ներկայանալու է։ Գիտեմ, որ մի փոքր լարված եք, մի փոքր հուզված եք, բայց դուք այն երգչուհին եք, որ ձեր կոկորդը թույլ է տալիս ամեն բան երգել, դուք ունիվերսալ երգչուհի եք։ Եվ եթե նորից եմ ասում, ձեզ չճանաչեիք, ասեի, այո, շատ լավ էր, բայց քանի որ ես գիտեմ ձեր հնարավորությունները, այսօր պիտի շատ-շատ ավելի լիներ, բայց դա ինձ չի խանգարում, որ ես շատ հանգիստ կերպով եւ վստահ ասեմ այո, որովհետեւ ես գիտեմ, որ ֆինալում շատ լավ եք ներկայանալու։ Շնորհակալություն, Արտուր Ալիխանյան։ Ընկերներս ասացին ամեն ինչ, ավելացնելու բան չկա, նախ ձեր երգը չէր սա իմ համար, եւ խաղերի հետ կապված ուզում եմ ասեմ, որ մեր մեջ կա ինչ-որ բան դրված, որ խաղերը տենց պիտի լինի, կամ պիտի անեք իր դրված խաղերից ավելի լավը, կամ պիտի չփոխեք, պիտի երգեք նենց, ոնց որ լսել ենք, ոնց որ դրված է։ Իմ համար տենց է, ու դա ավելի գնահատելի է, որովհետև շատ բարձ ստեղծագործություն է, ու կխնդրեմ ավելի պայծառ երգերով հանդես գաք, ավելի թեթև եւ ավելի շատ լավ է, որ կարողանում եք դուք բարձ երգեր կատարել, բայց մի քիչ փոխենք դրամատրությունը։ Եվ ձեր որոշումը։ Այո, այո, ուզում եմ հաշվի առնեք, որ մեզ մոտ նշվում է, եւ մենք նախորդի հիմքի վրա ենք նաեւ կայացնում ես որոշումը, եւ վրեժը նախորդ մասնակցի հետ կապված շատ ճիշտ ասաց, պետք չի ձեր առաջի փուլում բարձրացնել 500 կիլո, գալիս տեղ բարձրացնել երրորդ փուլում 300 կիլո։ Գայան Հովանեսյան, խնդրեմ։ Դες այսքան մարդ խոսեցին, մի հատ գոնե ժպտա։ Նայրա։ Կանգնած ես լուրջ դեմքով, ես քեզ մի հատ խորհուրդ եմ ուզում տալ, էլի, հա։ Անկախ ամեն ինչից, անկախ ամեն ինչից, ունես տրամադրություն չունես, երբ դու դուրս ես գալիս, բեմ դու պետք է ամեն ինչ մոռանաս, կանգնես ու երգես։ Իհարկե ես քեզ ասում եմ այո։ Շնորհակալություն, 4 այո ունեք, շնորհավորում եմ ձեզ, ավելի աչալուրջ պետք է լինեք ֆինալում եւ լավ ներկայանաք մեր ժյուրին, համոզելու, որ դուք իսկապես ունիվերսալ երգչուհի եք։ Ճանապարհենք մեր մասնակցին։ 21 TV-ի եթերում, երբ երգում են մեծերը, հերոստանախագծի կիսաեզրափակիչ փուլներ այսօր, լի էմոցիաներով, վայրի վերումներով, այսպես ասած հիասթափություններով, մասնակիցներ, որոնք ցավոք սրտի դուրս մնացին, բայց կիսաեզրափակիչ հասան, իսկ դա արդեն եւս հաղթանակ է, մասնակիցներ, որոնք ստացան իրավունք հյուրի կարգավիճակով մասնակցելու մեր արդեն հաջորդ եզրափակիչ փուլին, առաջարկում եմ, որպեսզի բաժանորդագրվեք մեր YouTube-յան պաշտոնական ալիքին, որ էկրանի ներքևում հիմա կհայտնվի, իսկ մեր մեջ շնորհակալությունը հայտնենք մեր գլխավոր հովանավոր Ջերմուկ գրուպ ընկերությանը, իր Ջերմուկ, Բյուրեղ եւ Բումբեստ ապրանքանիշերով, ինչպես նաեւ սրահը տրամադրելու համար շնորհակալություն Աստաֆյան Հոլին, շնորհակալություն մեր բոլոր գործընկերներին, ժյուրիի պատվավոր անդամներին, նվագախմբի տղաներին։ Թույլ տվեք մի երկու խոսք էլ ես ասեմ մեր ժյուրիի անունից եւ ինձանից, որ մենք ուզում ենք շնորհակալություն հայտնել Արտուր Նացականյանին, փայլուն անցկացնելով այս եզրափակիչ փուլը, կիսաեզրափակիչ փուլը։ Արտուր ջան, շատ շնորհակալ ենք քեզ, շնորհավորում ենք, ապրես այդպես մնա ու այդպես էլ շարունակի։ Շնորհակալում, խորին խոնարհում։ Ցտեսություն, իտեսություն, մինչ նոր ու գեղեցիկ հանդիպում եզրափակիչ փուլում, երբ երգում են մեծերը, հերոստանախագիծներ, 21 TV-ի եթերում, ցտեսություն։ Հաղորդման հովանավորն է Ջերմուկ գրուպը, որը ներկայացնում է Ջերմուկ գազավորված բնական հանքային ջուրը, Բյուրեղ աղբյուրի բնական ջուրը և բում զովացուցիչ ճմպելիքները։
Boom best. Ore torchi arts best boom best. Hamer tank tarber men kes boom best. Energia tletsum mes et boom best. Ore torchi arts best boom best. Hamer tank tarber men kes boom best. Energia tletsum mes et boom best. Versa hatchelin kes et boom best.